Արցախի հիմնահարցը. Ամեն մի հարց ունի մեկ պատասխան. Փորձենք գտնել այս հարցերի միակ ճշգրիտ պատասխանը, որը կլինի միակ պատասխանը և անհերքելի։ Դրա համար նախ և առաջ ուսումնասիրենք պատմությունը։ Պատմությունը մենք ուսումնասիրում ենք և չենք հասկանում այստեղ մի կարևոր բան։ Ինչ չենք հասկանում։ Եթե ցանկացած հայի խոսեցնես, նա կպարծենա Տիգրան Մեծով և Տիգրան Մեծի ունեցած մեծ հայքով։ Չհասկանալով, դիտելով նախորդ ֆիլմերը կհասկանաք, որ Տիգրան Մեծի Հայաստանը դա Հայաստանի արդեն անկումն էր, քանի որ Տիգրան Մեծը նշանակովի անձնավորություն էր։ Բայց դա թողնենք մի կողմ։ Եթե մենք դիտարկում ենք նույնիսկ երկրորդ համաշխարհային պատերազմը, ապա Ստալինը իր որդուն ֆելդմարշալի հետ չփոխարինեց։ Բայց մենք մեր աղվանքը, այս տարածությունը մենք փոխարինեցինք մի մարդու հետ, որից հետո մենք ունենք այս մի փոքրիկ քարակույտը, որը նույնիսկ մարդու բնակության համար դա ոչ վայելուչ է, միայն Հայաստանի 20%-ն է, որ կարելի ասել պետք է բնակեցվեր մարդկանցով, բայց մենք նույնպես նույնիսկ արագացի գագաթներն ենք ասել բնակվելու, քանի որ մեզ դրանից հետո քշել են սարերի գլուխը։ Ինչի համար եմ ասում։ Տիգրան Մեծը մարդ էր և մարդուն երբեք չպետք է փոխարինվեր տարածությունով, այն էլ այսպիսի տարածությունով։ Երկրորդը, այս տարածությունը դա միայն երեք կողմից ուներ հարված։ Մի կողմը նույնպես հայերս էինք, մնում էր վերևից և ներքևից, իսկ մեր թիկունքը դա ծովն էր, որը պաշտպանում էր, և այդ ժամանակ Կասպիս ծովի հակառակ կողմում չկային ազգեր և ցեղեր, որպեսզի ունենային նավատորմ Կասպիս ծովով հարձակվելու մեր վրա։ Այսինքն դա հայերիս մեծագույն սխալն էր, մեծարելով Տիգրան Մեծին, որի գլխի համար մենք վճարում ենք մինչ օրս։ Տիգրան Մեծը մահացել է, բայց Սայազգը դրանից հետո տարապել է դարեդար 21 դար անընդ մեջ։ Շարունակենք Արցախի ԿԳԲ-ի հրյաները։ Եթե որևէ մեկը կարող է ժխտել, որ սրանք ծակումով ջհուդ չեն և ԿԳԲ-ի գործակալ չեն, ապա խնդրեմ, կարող ենք բանավիճել և ցանկացածը կջախջախվի, եթե ապացուցի հակառակը։ Եվ ինչն էր դրդել Զորի Բալայանին, որ Գարբաչովի ԿԳԲ-ական այդ խարդավանքին զոհգնաց, կամ դա իրեն ձեռնտու ամենալավ միջոցներ հարստանալու և հայերին թալանելու այս ջհուդների օգնությամբ, և բարձացվեց Արցախի հարցը։ Այժմ դիտարկենք այն հարցերը, որը նույնպես շեշտում է Սամվել Բաբայանը, որը պետք է բարձացվեր Արցախի հիմնահարցի համար։ Անգրագետների համար կատարենք թվաբանություն, որպիսի հասկանաք, թե ինչ է մեր պահանջը լինելու իրականում և Ադրբեջանին միջազգային կառույցներում ինչպես պետք է մենք տապալեինք և նրան դնեինք իրեն տեղը, բայց որը մենք չենք կատարել։ Առաջինը, Ադրբեջանի բնակչությունը 88 թվականին, այդ
88 թվականին կազմում էր մոտավորապես 5 միլիոն մարդ։ Հայերը այդտեղ 94%-ն էին, 483,520 մարդ։ Տարածությունը Արցախի հետ 85,000, որից Արցախը 10,000 քառակուսի կիլոմետր է։ 1 կիլոմետրի վրա այժմ Արցախում բնակվում է 300,000 հայ փախստական և 150 թուրք փախստական, ազերի փախստական։ Այս առաջի երեք հարցերը քննարկենք։ Քանի որ Ադրբեջան պետություն չի եղել, դա Ռուսաստանի տարածությունում Հայաստանը և Իրանից ստացած մեր աղվանքը Գրիբայեդովի փոխարեն Ռուսաստանը, որը նվեր ստացավ, և հայկական ջլատված պետության մասնիկները, որտեղ բնակվում են ազերիները։ Դե հիմա բնակվում են, բայց մենք կատարենք թվաբանություն և աշխարհին ապացուցենք այլ թվեր։ Չասենք դա էթնիկ մեր հողն է և այլն։ Այսինքն բնակչությունը 5 միլիոն մարդ է եղել այդտեղ, որից 500,000 հայերն են եղել, 94%։ Տարածությունը 85,000, որից 10,000-ը Արցախը, գրաված մասերի հետ միասին, որը համարժեք է 94%-ին, այստեղ 94%-ին է համարժեք, քանի որ 300,000 հայ փախստական, որոնք ցեղասպանության ճանապարով լքել են Ադրբեջանը, իսկ մենք ադրբեջանցիներին թույլատրեցինք նույնիսկ իրենց ոսկեղենը, նույնիսկ իրենց անկողինն ու ունեցվածքը մեքենաներով հասցրեցինք Ադրբեջան։ Կան դրանց փաստերը, վավերագրական ֆիլմերը և ադրբեջանցիների շնորհակալությունը, որոնք Հայաստանից արտաքսվեցին այս ճանապարով։ Ուրեմն այստեղ ինչն է մնում հարցը։ Դուրս է գալիս, որ միայն գրաված տարածություններից, օրինակի համար բոլոր այդ 7 շրջաններից մի փոքր մենք պետք է խուզենք տանք Ադրբեջանին, և այդպիսով հարցը փակվում է։ Բայց այստեղ մենք ունենք այլ հարցեր բարձրացնելու։ Սա միայն աշխարհի տիրոջ համար է։ 16 թվականին 1 քառակուսի կիլոմետրում Արցախում բնակվում է 10 մարդ, որը աշխարհի տվյալներով գերազանց իրավիճակ է, իսկ Ադրբեջանում 108 մարդ, որը սարսափելի թիվ է նման երկրի համար։ Այսինքն մենք աշխարհի տիրոջ առաջ հարց չունենք Արցախի համար, ադրբեջանցիք ունեն հարց իրենց տարածությունում, քանի որ Կիրովաբաթում միայն Գանձակում քառապատկվել է բնակչությունը, եթե ոչ ընկապատկվել։ Գումարային առումով ադրբեջանցիները մեզ պարտք են 150,000 մեր ավելորդ փախստականների դիմաց 4 միլիարդ ԱՄՆ դոլար, որը կարող ենք այդ հողատարածությունով նրանց հետ լինել համարժեք։ Այսինքն մենք պետք է բարձրացնենք, Ադրբեջան այն ժամանակ չկար, երբ որ կային Մանթաշովը և այլ հարուստներ, որոնց գումարը այժմ 19 միլիարդ ԱՄՆ դոլար է կազմում, և Ադրբեջանը չի փոխհատուցում այս ամենը։ Եվ մենք նաև պետք է բարձրացնենք Նախիջևանի հարցը, ինչպես Նախիջևանը դատարկվեց, եթե այսօր աշխարհը գտնում է, որ Արցախը պետք է գտնվի Ադրբեջանի տարածությունում, բերելով 300,000 մարդու ցեղասպանությունը, բերելով Նախիջևանի հայաթափումը և այլ հարցեր, որոնք դուք ինքներդ լավ գիտեք, այդ մասին չեմ խոսում։ Ասնենք առաջ նորից ուսումնասիրենք թվաբանությունը։ Բնակչություն
Ադրբեջանի համար է սա կատարված։ 1926 թվականին 1.4 միլիոն մարդ, 62% ազերիներն էին, 12.2% հայերը, թվերը դուք կարող եք ինքներդ նայել, 39 թվականին 58% հայերը նույնպես 12% համարյա մնացին, 59 թվականում ազերիները 67%, հայերը 12% նորից մնացին, 70 թվականներից սկսվեց արդեն Սովետական Միության քանդումը և ադրբեջանցիները դարձան 74%, հայերը 94%։ Այժմ Ադրբեջանում բնակվող այդ փախստական հայերին և Արցախին ինչ է, դուք չեք կարողանում երեխաներ ունենալ, թեկուս անուն ազգանունը փոխել և կոխել ադրբեջանական տարբեր կառույցներ հայ երիտասարդների ադրբեջանական անուն ազգանունով, կարող էինք, որը չկատարեցիք, նույնիսկ Արցախում կարող էիք այդ ամենը կատարել և ուղարկել Ադրբեջան, 79 թվականին 78% են ադրբեջանցիները, հայերը 79%, 89 թվականին հայերը իջնում են 5.6%, ադրբեջանցիները 82%, այսինքն մեր Ադրբեջանում բնակվող հայրենակիցները նույնպես ազգադավության քայլ է այստեղ կատարվել, քանի որ նրանք պետք է աճեին և ադրբեջանցիների հետ պետք է լինեին 50-50%, որը չեն կատարել։ Այն, որ դարեդար հայերս կատարում ենք և միայն լավ-լաց լինողներն են Հայաստանում գտնվում, որոնք Խաթաբալայի այդ վճարովի 3 մանետանոս լաց լինողներն են, իսկ խելացի քայլեր կատարողներ ընդհանրապես չկան և այդ թվականներին, այս թվականներին չի եղել հայ մտավորականություն նույնպես, որը պետք է հոգար այդ հարցերով և ասեր Ադրբեջանում բնակվող հայությանը գաղտնագողի, որ պետք է աճել այնպես, որ դուք լինեք մեծամասնությունը, ազերիները փոքրամասնությունը։ Ահա ճշմարտությունները, որոնց կողքով մենք անցնում ենք և ուզում միայն, որ աշխարը 200 մարդ էլ ճանաչի հայոց ցեղասպանությունը և այլն, բայց հասկացեք այր, ուժն է որոշում և խելքն է որոշում ճակատագիրը մարդու և ազգի։ Եվ դուք դնելով և գնալով այս սրիկայի Արցախ նանկախանում է, դիտեք այն հարցը, որ Արցախը երբեք պետք է չանկախանար և մենք Ադրբեջանի հետ պետք է լինեինք լավ վիճակով, այսօր Ադրբեջանին մենք ստիպեինք, որ Ադրբեջանը ինքը կապիտուլյացիայի ենթարկվել, միայն այս սրիկայի պատճառով տեղի ունեցավ 300,000 հայի խոշտանգում և վտարում Ադրբեջանից, նույն այս ԿԳԲ-ի հրյաները բոլորը և հրյաների հիմնական նպատակը նա է, որպիսի Հայաստանը վերանա աշխարհի երեսից։ Հիմա կարծենեք, եթե հրյաներ են, թող Հայաստանը մնար, ադրբեջանցիք վերանային, ոչ, քանի որ ըստ պատմության ջհուդները ավելի հին ցեղ են, քան ադրբեջանցիք թուրքերը, և նրանք փորձում են մեր էթնիկ հողից մեզ հայերիս ոչնչացնել այս տականք ոչխարները, որպիսի հետագայում ազերիներին արագ ձևով վերացնեն և ամբողջ այդ տարածությունը, մեր աղվանքը, Ադրբեջան կոչվող այդ ամբողջ Հայաստանը բոլորը լինի Իսրայել, ահա հրյաների կեղտոտ խաղը, նույնիսկ վերջին բևած այս վարչապետը իբր որևէ բան է կատարում, բայց եթե անգրագիտության տեսակետից վերցնենք, հովիկը ավելի լավ է կառավարում, քան սա, այսինքն բոլոր ջհուդները Հայաստանի, որոնք մեզ թիվ են կազմում, մեկ մտածի, որ ձեզ հետ խոսող ցանկացածը հայ է, նրանք այդ ամենը կատարում են իրենց շահերից
ելնելով, իրենց հերիական շահերից ելնելով։ Եվ Ադրբեջանը, եթե մենք այստեղ տեսնենք այս 4 միլիարդը, եւ նախորդ ֆիլմերում նշվում է մոտավորապես 5 միլիարդի զենք միայն ունեն հայերի գումարներից, երբ որ արտաքսեցին 300 000 հայ։ Եվ այդ երկիրը, որը Ադրբեջան է կոչում, միայն Մանթաշովի եւ մնացած հայ հարուստների գումարները, եթե հաշվենք, ապա Ադրբեջանը կլինի Հայաստանից ավելի աղքատ։ Եվ Ռուսաստանը վերջերս շատ գեղեցիկ հարված տվեց Սերժ Նարիմանովին, որը գաղտնեն պահում, նշելով, որ ով վճարում է, նրան էլ զենք եմ տալիս։ Դիտարկենք այս պահը, ռուսներին չարդարացնենք հայերիս մեղադրելով կամ հակառակը։ Ռուսաստանը կործանվող երկիր է, քանի որ փակուղու մեջ է մի քանի տարի, եւ սանկցիաները նրա առաջ նորից 1 տարով երկարաձգել են։ Այսինքն Եվրամիության եւ Ամերիկայի հետ առևտուր չկատարելով Ռուսաստանը քայքայվում եւ կործանվում է։ Եվ նրան Թուրքիան ձեռք է մեկնում, տալիս մի քանի 100 միլիոն դոլար գտնելով այդ զենքերը, որը իրեն հարկավոր չէ, քանի որ ինքը ՆԱՏՕ-ի անդամ է, որը պետք է վաճառի Ադրբեջանին։ Միայն Միրանի 7 միլիարդը ռուսները շեշտեցին Սերժի Նարիմանովին, Պուտինը, որ բեր գումարը, ստացիր ամենացածր գնով զենք։ Եվ ինչ է գնում Հայաստանը։ Հայաստանի այս իբր ղեկավարները, սկսած Լևոնից, բոլորը խաբել են եւ արտասահմանին, եւ հայ ժողովրդին, եւ Ռուսաստանին։ Եթե ասում են Ռուսաստանի համար սա պալիգոն է կամ ֆորպոստ, նախ քննարկենք Արցախի հարցը սկզբից, որպեսզի այս հարցը հասկանանք։ Ընդհանրապես ցանկացած երևույթ կատարում են ավելի զարգացած ազգերի վրա, որպիսի ավելի հիմար ազգերին հետագայում հեշտ լինի նույն ճանապարհով ճնշել։ Դրա համար ԿԳԲ-ն Գորբաչովին հրամայեց, որպիսի հայ այդ երիտասարդներին Ղարաբաղ կոմիտեին բերվեր Մոսկվա և նրանց սովորեցնել, ինչպես կործանել Հայաստանը Լևոն Տեր-Պետրոսյանի գլխավորությամբ։ Եվ նույնը սով, համաճարակներ և այլն, աղքատություն, մութու սով տարիները, դրանք ամենը կատարվել է նրա համար, որովհետև Լևոնը կատարել է, Լևոն Տեր-Պետրոսյանը և մինչ օրը Սերժ Նարիմանովը և բռնապետական այսօրվա կայսրությունը հայկական, կատարվում են նրա համար, որպեսզի աշխարհը տեսնի, աշխարհի հրամայողները տեսնեն, թե ինչ է կատարվում այստեղ, մի կոմիտ ճնշում են և ժողովուրդը ինչպես է արձագանքում։ Դրա համար միշտ և քրիստոնեությունն են առաջինը մեր վզին փաթաթել, և նման ցանկացած դեպք առաջինը փաթաթել են հայերիս գլխին, որպիսի հետագայում մյուսներին ճնշեն, բայց մենք դառնանք փորձադաշտ։ Հասկացեք այս ամենը, դրա համար ինձ համար ամենաատելի մարդկանցից մեկը սա է, երկրորդը Լևոն Տեր-Պետրոսյանը և այս Շարասյան բոլոր տականքները։ Այժմ ասնենք ավելի առաջ ծպտյալ հայեր և ջավախք։ Ջավախքի հայերը ավելի զարգացած, ավելի մոտ լինելով մեզ և կապերով, քանի որ անդադ շփվում ենք նրանց հետ, քան Արցախի հետ, սովետական միության ժամանակ նրանք նման տիպի հարց, և Թուրքիայի ծպտյալ հայերը, ինչպես ասում են, 10 միլիոն հայեր կան, նման հարցեր չբարձրացրեցին։ Վրաստանի կազմից դուրս գար, ջավախքը միանար Հայաստանին, քանի որ նրանք հասկացել են,
թե ինչ պետք է կատարել եւ երբ պետք է կատարել, բայց այստեղ Արցախի հարցում ԿԳԲ-ի ծախված ջհուդները, որը իբր ԿԳԲ-ի հրամանն են կատարում, բայց կատարում են Իսրայելի հրամանը, բարձրացեցին այս հարցը հայերին կործանելով Անդրկովկասում անվերադարձ։ Ահա տարբերությունը մեր ջավախքահայերի եւ Արցախում գտնվող հրեաների։ Նախորդ ֆիլմերը, եթե չեք դիտել, ապա այստեղ ասեմ. Տիգրան Մեծը, բացի դա, որ ուներ փոքր Հայաստանը, որը անվանում եք Մեծ Հայաստան, որին մենք պետք է աղվանքի հետ չփոխանակեինք, այդ ժամանակ նաև կատարեց անդառնալի մի սխալ, 10,000 հրեաներ անապատից փրկելով բերեց Արցախ, որոնք մինչ օրս այնտեղ բնակվում են, եւ Ադրբեջանի Արցախ կոչվող այդ տարածությունում, Լեռնային Ղարաբաղ, նրանք միշտ եղել են 30%, եւ այսօր հայերը արտաքսվել են Արցախից եւ Հայաստանից, եւ հրեաները ավելի մեծ տոկոս են կազմում հանձինս այս բոլոր սրիկաների, որոնք իբր լսում են Ռուսաստանի ԿԳԲ-ի հրամանները, բայց կատարում են Իսրայելի հրամանները։ Դրա համար Ռուսաստանը վերջերս կոնկրետ հարց դրեց. «Վճարիր կստանաս, քանի որ ձեր գողացած գումարները տարբեր երկրներում օֆշորային այդ կառույցներում է գտնվում»։ Ահա բոլոր հարցերի պատասխանը, որը պետք է ստանա հայ ժողովուրդը։ Այժմ քննարկենք Ռուսաստանը, ինչ է նա իրենից ներկայացնում։ Ընդհանրապես Ռուսաստանը մի տարածություն է, որը պետք է անգլոսաքսոնական այդ երկրներին մատակարարի Մենդելևի Աուսիակի բոլոր էլեմենտները եւ վառելիք, որը նույնպես Մենդելևի Աուսիակի էլեմենտ։ Բայց ռուսները դա լավ չեն հասկանում, եւ ռուսները նույնպես ունեն թուրքերի եւ ադրբեջանցիների նման հայացքներ ստեղծել իմպերիա։ Եթե ամբողջ երկրագունն էլ լիներ ռուսական, նորից նրանց աչքը ծակե, նրանք այլ բան կմտածեին, եւ միգուցե Անգլիայի լավ քայլը նա է, որ բազմազգ է երկիր մոլորակը, եւ այսպիսի սրիկաներին ընդհանրապես չի թույլատրվում իրենց գլխից բարձր թռչել։ Բայց Ռուսաստանի նպատակները ընդհանրապես եղել է այս նեղուցները Թուրքիայի, որպեսզի այստեղով ինքը անցնի։ Քանի որ Լենին, Ստալինը անգլիական լրտես լինելով, նրանք կարծում էին Թուրքիայում կկատարեն հեղափոխություն, եւ սա էլ կլինի իրենց այս նեղուցը կօգտագործեն, որը չստացվեց, եւ ռուսական դա նպատակը թողնենք, ասնենք առաջ, որ Ռուսաստանի նպատակն է այս երկու նեղուցները։ Դրա համար եւ Թուրքիայի հետևն է համբուրում, եւ Ադրբեջանին է օգնում, նրա համար տարբերություն չկա, հայերս կլինենք, թե ադրբեջանցիները կլինեն։ Եվ Թուրքիան է ձգտում իմպերիայի, եւ Ռուսաստանն է ձգտում իմպերիայի։ Եվ Ռուսաստանը այստեղ կատարում է նաեւ սրիկա հայերից նկատմամբ գաղտնիք քայլ. Ադրբեջան Իրանով դուրս գա այս մասով։ Հենց անգլիացիք դա նկատում են, վերացնում են սանկցիաները Իրանի նկատմամբ եւ բարեկամանում։ Իզերբ պետք է Իրանի նույնպես ճնշում են, քանի որ Իրանին մոտ ժամանակներս նույնպես երկրի երեսից պետք է վերացնեն, ինչպես վերասրեցին այստեղ գտնվող մի քանի երկրներ՝ Իրաք, Սիրիա, Լիբիա եւ այլն։ Եվ ինչ է Ռուսաստանի նպատակը։ Ռուսաստանը լինելով բազմազգ երկիր, մեծ մասը այս մասերում նաև մուսուլմանները, բայց այս մասով նա չի կարող դուրս գալ
համաշխարային օվկիանոս։ Այս մասով ճապոնացիք ու ամերիկացիք կանադացիք են զգում, այս մասով հասկանալ է ամբողջ Եվրոպան, Ուկրաինա, Լեհաստան, Պրիբալտիկա, նույնպես հակառակվել են Ռուսաստանին, մնում է այս մասով, որ նկատում են, թե որտեղ ինչ է տեղափոխում։ Սև ծովով, միջերկրական ծովում Թուրքիան անընդհատ հսկում է, և Թուրքիայի ձեռքից անգլիացիք կվերցնեն այդ նեղուցները, եթե Թուրքիան փորձի Ռուսաստանին կասկածելի բեռերով թույլ տալ այս ճանապարով, Ռուսաստանը դրա համար գնում է զիջումների Ադրբեջանին այս ճանապարհը օգտագործելու համար։ Դրա համար մենք հայերս պետք է հասկանանք, Ռուսաստանի շահերը մեր շահերի հետ ընդհանրապես չի համընկնում, մեր շահերը միայն տարածաշրջանում ժամանակավորապես համընկնում է Իրանի շահերի հետ։ Միակ բարեկամ պետք է լինել Իրանի հետ, և հետագայում կհամընկնի նաև վրացիների հետ, բայց այժմ դեռ չի համընկնում վրացիների հետ։ Իսկ Ռուսաստանի հետ մեր շահերը երբեք չեն համընկնելու։ ՍՍՄ և ռուսական պրոպագանդա։ Հիմա էլ լեզուն պիտի դարձնենք ռուսերեն, բայց հայերս պետք է սրան արձագանքենք շատ հզոր ձևով, որը ներկայացված է նախորդ ֆիլմերում, և հայերենը պետք է լինի միակ պետական լեզուն Հայաստանում, քանի որ մեր լեզուն ավելի մեծ պատմություն ունի, քան Ռուսաստան կոչվող այդ երկիրը։ Եվ ինչպես ուկրաինացիներն են նշում, 1000 տարի առաջ եղել է Կիևյան Ռուսաստան, իսկ Ռուսաստանին ուկրաինացիները Կիևսկայա Ռուս այդ անվանումը, Ռուսաստան կոչողը մոտավորապես ունի 300-350 տարվա պատմություն, այսինքն նրանք նույնպես թուրքերի, ադրբեջանցիների հետ ցեղերի խառնուրդ են, որոնք այդ տարածությունում բնակվում են ոչ ավելի։ Եվ Սովետական Միության ժամանակ, և ռուսների նախանձը մինչ օրս մնացել է նախնադարյան պատմության։ Երբ որ մենք դպրոցում Սովետական Միության ժամանակ ուսումնասիրում էինք, անցնում էինք այդ առարկան, Եգիպտոսն էր և Հունաստանը, Հայաստանի մասին խոսք չկար։ Իսկ եթե ճշմարտությունը խոսեին Սովետական Միության ժամանակ, ապա Հայաստանը, Կիրգիզիան պետք է լինեին Սովետական Միությունում հնագույն ազգերը, և այդտեղից պետք է սկսվեր Սովետական Միության պատմությունը, բայց ոչ, ազգերը հավասար են, այսինքն էշին բերել էին դրե առուծին հավասար, ոչխարին դրել էին ավելի խելացի կենթանուն հավասար, դա էր Սովետական Միության սխալը և ռուսների նախանց պրոպագանդան։ Եվ դրա համար ռուսները մեր նկատմամբ ընդհանրապես միշտ ունեն նախանց, քանի որ մենք հին ազգ ենք, իսկ նրանք նորագույն ցեղ։ Մենք հայերս պետք է լավ հասկանանք, ում շահերը որտեղ է մեզ հետ համընկնում, ումը ոչ։ Ռուսական շահը միշտ կայսրություն, ինչքան հնարավոր է ավելի մեծ ունենալ, և նրանք մեզ բարեկամ երկիր ընդհանրապես չեն կարող համարվել, քանի որ նրանք մտածում են, որ դա Ռուսաստանի գրաված տարածությունները, հետագայում Սովետական Միության անկումից հետո բոլոր հանրապետությունները հեռացան, որը նորից պետք է միանան, քանի որ ռուսական մենտալիզմը այդպես է կառուցված, նրանք ցեղ են, և ցեղը չի կարող ավելի ընդարձակ մտածելակերպ ունենալ։ Ռուսաստանը մեր նկատմամբ խաղում է խաղ, բայց Հայաստանի կառավարությունը խաղում է երրակի խաղ, մեր ժողովրդի դեմ խաղ, խաղում է ռուսական կառավարության և ամբողջ աշխարհի դեմ խաղ, իրենց գողացած հարստությունը կրկնապատկելու, երրապատկելու և վերջում փախչելու։ Եվ Սերժ Սարգսյանը
կործանում է Հայաստանը, կործանում է Հայաստանը եւ Հայաստանում այսօր բոլորը լուր կարծես դա իրեն չի վերաբերում։ Եթե այսօր որևէ մի հայի Հայաստանում ունևոր թե չունևոր ՀՀԿ-ական թե անցի ՀՀԿ-ական ասես 1000 դրամ տուր, ոչ ոք քեզ չի տա, բայց որ իրենք ամեն օր կորցնում են իրենց ունեցվածքի մի մասը, հետագայում ամբողջն են կորցնելու եւ մնալու են մեկ շապիկով, այդ ժամանակ նրանք նոր կսկսեն բողոքել։ Սելե հայեր, բոլորդ քնած եք Հայաստանում եւ ամեկդ ձեր վախի մտնոլորտում կործանում եք ինքներդ ձեզ եւ մեր հայրենիքը։ Տնտեսական անկման է գնում Ռուսաստանը, որը նաեւ ոտնակոխ է անելու հայերիս։ Դրանից մենք պետք է զգուշանանք եւ որքան հնարավոր է արագ Ռուսաստանից հեռանանք, Արցախի հիմնահարցը եւ ամբողջ Հայաստանի հիմնահարցը լուծելու համար։ Ադրբեջանի գնված զենքերը, ինչպես մի քանի զինվորականներ նշում են, նրանք ունեն, բայց չունեն այս այն այն մեկ կեղծի, սիրելի զինվորական ղեկավարներ, գնված զենքը մի օր կրակելու է։ Ճիշտ է, ես համոզված եմ, որ ադրբեջանցիք որքան զենք էլ գնեն, բացի սովորական զենքերից, նրանք բարդ զենքերը չեն կարող օգտագործել, բայց Ռուսաստանի ինստրուկտորները 3000-ից ավել վխտում են Ադրբեջանում, նույնը Ուկրաինայից, նույնը Բելարուսիայից, նույնը Իսրայելից, եւ նրանք են մեզ վրա հարձակվելու, ոչ թե ադրբեջանցիներն են հարձակվելու։ Այսինքն մեկ խեղաթյուրի եւ մեկ դնի փափուկ բարձ Հայաստանում գտնվող մեր հայրենակիցների գլխի տակ։ Դա սխալ քայլ է, որ դուք կեղծում եք ամեն ինչ, 10 միլիարդ ռուսական և 4 միլիարդ իզրայելի զենքերը մի օր կրակելու են և կրակողները լինելու են ռուսներ, ուկրայնացիներ, բելարուսներ և իզրայելցիներ, ոչ թե ադրբեջանցիներ, քանի որ ադրբեջանցիները ուղեղից շատ թույլ մարդիկ է, եւ միայն կալաշնիկովի ավտոմատները եւ մի քանի տանկեր են եւ նմանատիպ մեխանիզմներ են օգտագործելու ադրբեջանցիք, բայց հիմնականում մեզ հետ կռիվը վարելու են այդ երկրները, որը դա անհերքելի փաստ է, որը տեղի ունեցել անընդհատ հայ-ադրբեջանական պատերազմների ժամանակ։ Մենք հայերս գնում ենք սննկացման եւ կապիտուլյացիայի, հասկացեք այս ամենը։ Երկրի պարտքը այժմ 6 միլիարդ է դարձրել Սերժ Նարիմանովը, եւ հիմա ՀՀԿ-ն Սերժ Նարիմանովը իր հայրերի Լևոն Տեր-Պետրոսյան եւ այլնի միջոցով ինչ է կատարում։ Առաջինը, օրինակի համար դուք ունեք խանութ, Հայաստանը համեմատեք խանութի հետ, գողացել եք գործարանները, գողացել եք հանքերը, որոնք վերջանում են, և ոչ մի անգամ տեղը ոչինչ չեք դրել նոր ապրանք գնելու, նոր ինչ-որ բան կատարելու, գտնելու նաև գնորդներ, այլ միայն հափշտակել եք այդ խանութը, և այսօր խանութում մնացել է մի քանի բաներ, հին ապրանքներ, որոնք չեն վաճառվել ժամանակին։ Այսինքն Սերժ Նարիմանովը և նրա բանդան Լևոն Տեր-Պետրոսյանի գլխավորությամբ այժմ կատարում են այդ վերջին խանութը, արդեն փակ է, Հայաստանը արդեն կործանված է, նրանք վերջին դեռ հնարավոր է ինչ-որ Մատենադարանից, Հայաստանի պետական թանգարանից, ինչ որ կարող են նույնպես ստադիոնը քանդել, Հրազդանը, նորից մի քանի շենք կառուցել, դա էլ թանկ հայերի վրա վաճառել, իբր էլիտար շենք եւ այլն, կարող են
փոստը, հայ փոստը վաճառել մոտավորապես որը ունի ամեն թաղամասում իրեն պունկտը, Խրոշչովյան շենքերի տակ դրանք վաճառել տների փոխարեն կամ օբեկտների փոխարեն։ Այսինքն նրանք կատարում են այդ խանութի վերջին ամեն ինչը արդեն տալիս են, մնում է միայն դատարկ Հայաստանը, դատարկ այդ խանութը։ Եթե որևէ մեկը ցննկացել եք եւ սկսել եք տվյալ օբյեկտի ապրանքները վաճառել, կհասկանաք, թե այստեղ նրանք հիմա ինչ են դեռ մնացել եւ ինչ քայլեր են կատարում։ Նրանք կատարել են պետական գումարների հափշտակում։ Ոչ թե իրենք ինչ-որ մի արտադրանք են դրել այդտեղ, պետական վարձեր չեն մուծել, այլ պետական գանձարանն են գողացել։ Ահա պատճառները։ Երրորդը, նրանք վճարել են, երկրորդի կետ քննարկենք, 30,000 ոստիկանների իրենց հետևը պաշտպանելու համար հայ ժողովրդից։ Այժմ հերթը հասել է Մատենադարանին և Հայաստանի պետական թանգարանին, որպիսի դրանք էլ գողանան, հայը չունենան ընդհանրապես և պատմություն, ինչպես գնչուները, և հայը չունենա պետականություն։ Ահա վերջնագիծը ինչ են կատարում այս սրիկաները։ Եվ այսօր նրանք ձեզ համար նույնպես զարմանալի է, թե ինչու են մնացել 17 թվականին, 18 թվականին, քանի որ Հայաստանում չկա այլևս գողանալու ոչինչ, ինչը գողանալու էր գողացել են։ Նրանք վերջին աշխատանքներն են կատարում, հիմար հայեր գտնելով, դրանք էլ վաճառելով հայերին և փախչեն, որից հետո տեղի կունենա Հայաստանի կապիտուլյացիան։ Ահա թե ինչու են այս լրտեսները դեռ Հայաստանում գտնվում։ Եվ մենք Արցախի հարցը պետք է բարձրացնենք սրանց վռնդելով Հայաստանից, և հիմնականում Արցախի հարցը բարձրացնելուց պետք է նշվի այս ամենը, և համարժեք ձևով փոխանակություն է տեղի ունեցել, և դա հանդիսանում է Հայաստանի պետական սահման այդյոց շրջանների հետ միասին Արցախը, և ցանկացած ադրբեջանական ոտնձգում դրա պատերազմ է Հայաստանի հետ, ոչ թե Արցախի դեմ, և պետք է այդ դեպքում դուրս գալ ռուսական միջավայրից և աշխարհին ճանաչել տալ այս ճշմարտությունը։ Միայն այսպիսով մենք կարող ենք և Արցախը փրկել և Հայաստանը, իսկ եթե գնալու եք այս ճանապարհով և սրանց խարդախություններով, վերջնագիծը սննկացումն է լիարժեք և լիարժեք կապիտուլյացիան Հայաստանի, որը խափում են Նարիմանովյան ծառայությունում գտնվող տարբեր անձնավորություններ, ինչպես նաև Արցախում ընդդիմություն խաղացող Վիտալի Բալասանյան փալասը այդ։